ձեզ, սիրելի երևունցիներ ջան։ Միասին այսօր իսկապես հետաքրքիր անձրև ենք տեսնում, բայց եթե օրը փորձենք միասին դիտարկել, երևի անձրևը այսօրվա ամենադրական կետն է։ Ընդհանրապես անձրևը երևույթներ մաքրելու մասին է։ Անձրևը նաև փոփոխությունների մասին է։ Ես կարծում եմ մեր բոլոր այն հայրենակիցները, ովքեր փոքր-ինչ տատանում ունեին որոշ հարցերում, այսօր հաստատապես կողմնորոշվել են։ Կարծում եմ հայ հասարակության խոսքը հստակ է։ Այն մարդը, որը սթափություն, էմոցիայի կառավարում և տարրական դաստիարակության նկատմամբ հարգանք չունի, պետք է հեռանա։ Այսօր Երևանի փողոցներում, կոնկրետ Արաբկիր վարչական շրջանում, մենք տեսանք բազմաթիվ անհասկանալի խոսքեր և անհասկանալի ելույթներ։ Այն պայմաններում, երբ երկրի գործադիր իշխանության ղեկավարը ատելության խոսք է տարածում իր հայրենակցի նկատմամբ, իր հայրենակիցների նկատմամբ, կանանց նկատմամբ, երբ Բաքվի բանտում մենք գերիներում, որոնց ազատ արձակման մասին մի բառ անգամ չի հնչում, մի բառ անգամ այդ խիզախությունը մի բառ ասելու չի ունենում, բայց իր հայրենակցի հետ բղավելով, ատելության, վիրավորանքներով խոսալու կարողություն է ցույց տալիս։ Ժողովուրդ ջան, մի բան հստակ է, փոփոխությունները գալիս են, այո։ Իսկապես բավական է այս ատելությունը, այս պառակտումը, այս մարդասիրության իսպառ բացակայությունը։ Մենք դրա կարիքը չունենք, մենք ուժեղ Հայաստանում դրա համար հստակ ասում ենք, գալիս է մարդասիրության ժամանակը, գալիս է համախմբման ժամանակը, գալիս է իրավունքի գերակայության ժամանակը, այլևս մատ թափ տալով որևէ մի չինովնիկ հայ մարդու հետ չի խոսալու։ Վերջ։ Ժողովուրդ ջան, ինչքան էլ դժվար լինի, բայց նաև հենց սա է շատ կարևոր։ Մենք իրականում բարեկեցության խնդիրը լուծելու ենք և դրա մասին խոսելու ենք։ Այո, մենք խոսելու ենք 300,000 աշխատատեղերի մասին։ Այո, մենք խոսելու ենք 0 հարկ փոքր և միջին բիզնեսի համար։ Այո, մենք խոսելու ենք, որ Հայաստանում 30,000-ից ավելի թեժ սնված մարդ չի լինելու։ Ծայրահեղ աղքատության հարցը լուծվելու է։ Եվ դա անելու է Սամվել Կարապետյանը, այո։ Աստվածաշնչի տրամաբանությամբ նայենք, ներողամտությամբ նայենք, մեծ սրտով նայենք, խնդրենք Տիրոջը, որ ների շատերին, որովհետև իրենք չեն հասկանում ինչ են անում։ Բայց դա իհարկե չի նշանակում, որ պատասխանատվության անխուսափելիության սկզբունքը մի տեղից ջնջվում է։ Տենց բան չկա։ Ժողովուրդ ջան, տրամադրություններդ բարձր, վստահորեն, հունիսի 7-ին, քվեաթերթիկ համար 3 հանուն փոփոխությունների, հանուն բարեկեցության և հանուն համախմբվածության, փոփոխությունների համար, այո ժողովուրդ ջան, այո։